Սիրիայի Հալեբ քաղաքից, որը մինչև պատերազմն այս երկրի ամենախոշոր ու ծաղկուն քաղաքն էր, այսօր գրեթե ոչինչ չի մնացել։ Միայն ավերակներ, մարդկային դիակներ և քաղաքից րոպե առաջ հեռանալու համար հերթ կանգնած տասնյակ հազարավոր քաղաքացիներ, երեխաներ, ծերեր ու կանայք, որոնց տեղափոխող ավտոբուսները նույնիսկ կարող են հայտնվել զինյալների հարձակումների ներքո։ 5 ավտոբուսներ այստեղ այրվելուց հետո դադարեցվեցին մարդկանց տարհանման աշխատանքները, ինչի արդյունքում մեծաթիվ քաղաքացիներ կտրվեցին մարդկանց տարհանող քարավանից առանց սննդամթերքի և գլխավերևում որևէ ծածկի։ Այս ընթացքում աշխարհի մի շարք երկրներում անցկացվում են բողոքի ցույցեր, դատապարտելով Սիրիայի քաղաքացիական ազգաբնակչության դեմ կիրառվող դաժանությունները։ Մենք ուզում ենք ասել ոչ այս անարդարությանը, երեխաների սպանություններին, այն ինչ կատարվում է այնտեղ ավելին է, քան ջարդը, այնտեղ տեղի ունենում զանգվածային ջարդ, ասում են ցույցի մասնակիցները։ Նրանք մեղադրում են աշխարհի երկրներին մի ամբողջ ժողովուրդ ուշադրությունից դուրս պահելու մեջ ու պնդում, որ այն ինչ անում է աշխարհն այսօր, քիչ է այս ժողովրդին փրկելու համար։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը 2-7 օրը միաձայն որոշում է ընդունել Հալեպում ՄԱԿ-ի դիտորդներ ուղարկելու մասին, որոնք տեղից պիտի հաղորդեն քաղաքացիների տարհանման գործընթացի մասին տվյալներ։ Նրանք պիտի փորձեն վերահսկել նաև Հալեպի բնակչության համար նախատեսված օգնության առաքումները։ Քաղաք, որտեղի միայն արևելյան հատվածից 2-7 օրը մի քանի ժամվա ընթացքում 65 ավտոբուսներով տարհանվել է ավելի քան 4500 մարդ։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։